Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, մահացել է դերասան պարող Արամ Մանուկյանի կինը։ Այս մասին Yelaket բլոգը տեղեկանում է Արամի գործընկերների Facebook-յան էջերից։ Yelaket բլոգին հայտնի է դարձել, որ Լիաննան մահացել է ավտովթարից, դեպքը տեղի ունեցել Անապայում։ Վերջինս մեքենայով 300 մետր բարձրությամբ ժայռից գլորվել է ցած։ Հիշեցնենք, որ Արամ Մանուկյանը հասարակության կողմից առավել ճանաչում ձեռք բերեց Գեներալի աղջիկը հերոստասերիալից։ Զույգն ուներ 1 որդի։ Yelaket բլոգը ցավակցում է Լիաննայի ընտանիքի անդամներին, հարազատներին և ընկերներին։